Ինչ ասեց Սերժ Սարգսյանը ու ինչ հասկացանք այս մարդու շատ տաղտկալի զրույցից, շատ երկար են, կարելի էր դա այն ինչ ասեց 10 րոպեում խոսալու գնալ, կլիպ են նկարում, երաժշտություն, տարարարա, այս ինչ չերի կարա, ցինիկ մարդիկ դառա կարա։ Մի խոսքով ընդհանուր առմամբ գեղցու նման ուրիշ բան չարժրել ակնկալել, ասեց ես ոչ մի բանում մեղավոր չեմ, ոչ մի բանից խաբար չեմ, ինձ խաբեցին ցուպ ցվանգարին, ես իշխանությունը հանձնեցի են Կարենին, ասեց կպահեմ, չպահես, տվես նրան ամեն ինչում, այդ Նիկոլնա մեղավոր, ես տեղյակ չեմ, խաբար չեմ, ոչ մի բանով խառը չեմ, ինչ պրոյեկտ, ինչ բան ես, ինչ եք ասում, ու քանի որ Նիկոլն ամեն ինչով մեղավոր, ենթագիտակցորեն դե Ալիևն էլ ուրեմն մեղավոր չի, որ Նիկոլն մեղավոր, ուրեմն Պուտինն էլ մեղավոր չի, ուրեմն համանախագահներն էլ ընդհանրապես դրանք կապ չունեն, ոչ մեկ մեղավոր չի, ես ինչի տղեն Ֆուքսն է մեղավոր, որը ի սկզբանե համաձայնվել է գա մեղավոր էլ, մենակ մի քիչ ավտուքը շի, ՖՏԺ, ՖՌ, դվիժենի և այլն, սոված չտես գերմանում ինչ գեղցին, որը Պուտինին ասում էր Սաղթյանքը ամեն տարի նստած սպասում էր, որ մայիսին իր պարադնայի այդ իր միակ կինոն ա եղել կյանքում երազած և այլն, բերել են արա այն 93 թվի բլոկադայի սովաս ծառավ գեղից արդա այն վախտերից հլա այսենց բերել են, որ ասեն վրետ ենք ջարդելու Ֆուքս, ասել արա մենակ կուշտ ուտեմ, հետո վերջում ինչ ուզում եք վրեժ ջարդեք, այս վիճակն է էլի, ու ասում եմ ես կապ չունեմ, ես ա մեզ ասում։ Երկրորդ բանը որ ասում, արդեն 2016 թվին այդ պայմանավորվածությունները սահքան, ես 18 թվին մնացի հերոսաբար, որ դրանք սաղ ստորագրեմ, այդ հարցը լուծեմ, ջահելների վրա չմնա, ու կարելի է հուզվել էլի, ասենք արա ես ինչ ազգանվեր գործ արա ես մարդը էլի, արա որ 2016 թվին, ու ճիշտ ես ասում, որ արդեն պայմանավորվածությունները կան, որովհետև հեսակը վերադառնանք դրան, որ կային բախի չստորագրիր 16 թվին, ուզեցիր գաս 18 թվին վերեն դրվես, որ հերոսանաս, հենա ստորագրեիր էլի 16 թվին, իսկ որ 16 թվին դու արդեն ես ռասկլադը արդեն պայմանավորվել է իր այն տղա, այդ որպեսի դու դա գաղտնի է իր պահում, ես գնացի Բաքու հասա արա, գնացի Բաքու հասա, ես ամբողջ այլանդա քֆուրի ու բանի տակով, որ դու սարքեցիր Նիկոլի հետ, որտեղ Նիկոլի բոսի տղեն ու ագրկականիկ առաջինն էին, որ շուխուրը գցին դրանց, հոդվածը առաջինն է, որ դե գրում ա բոզի տղա Նիկոլը, որ Ալիևը Վահեի հետ հաջորդ պայմանավորվածությունը հայ-ադրբեջանական կլինի Վահեի հետ, հետո ինքնեթուն կապիտուլացիան ստորագրում ա, ու դուք այդ սաղը քո միշիկով են մնացածով, են ֆեյք ֆաբրիկաներով, համսերանց, համներանց, բոլոր այդ միասին զբաղված էիք ինձ ոչնչացնելով, ինձ մինչև այսօր դատերի մեջ ներքաշելով, որ ես Չերևան, որովհետև ես Բաքվից, իսկ ես ձեզ բոզի տղեկախր ենքան վաղուց գիտեմ, դրա համար վիդեոներս հատ-հատ կան, հիմա մարդիկ գնում են սկսում են նորից Բաքվի բոլոր իմ հարցազրույցները կարդալ, որտեղ ես կետ-կետ ասում եմ, արա ես գյոթերը վաղուց պայմանավորվել են, անիմաստ է մեր երեխեքին կոտորելը, սրանք վաղուց պայմանավորվել են, և միջազգայնորեն այս սենցը սրանք 7 շրջան են ուզում հետ տան ու արունով, ու ծրագրեր են անում, էմիսարներ են Սորոսներով սարքում, ղրգում Ադրբեջան, պլատֆորմներ սարքելու և այլն և այլն, ու պատրաստելու են ձեզ, որ հանձնեն պարզապես ամեն ինչը սուսպուս, բայց արդյունքում մտցնելու են այսպես կոչված ռուս խաղաղարարներ, որոնք մարտական բաների արդեն վարժություններ են անում ընդեղ, ու արդյունքում ստացվել է, որ Հայաստանը կորցնելու է իր ինքնիշխանությունը, Ադրբեջանն էլ թողելու է ռուսական զորքի իր մեջ, էլի կորցնի ինքնիշխանությունը, և ես բառացիորեն ձեզ դեռ 2016 թվին ասում եմ, արա ես գյոթերը արդեն համաձայնվել են, եկեք մենք իրար մեջ համաձայնվենք, ռուսներին չթողնենք ոչ մեր մոտ, ոչ իրանց մոտ,
Այդ դեպքում սրանք 5 ռայոնը կվերցնեն, կավելացնեն Արցախին 2 ռայոնը, կավելացնեն Գետաշենը, Շահումյանը, ամեն ինչը, մենք կճանաչենք իրանց այսպես կոչված տերիտորիալ ամբողջականությունը, իրանք կճանաչեն Արցախի անկախությունը Ադրբեջանի ֆեդերացիայի մեջ, ավելի մեծ անգամ քան այն Արցախը, որ կար ենկաոն, որտեղ դրան ավելանում էր Քյալբաջարն ու Լաչինը, և նրանք դրան համաձայն էին 2016 թվականին, և եթե Սերժը այդ տարբերակը արդեն համաձայնվում էր, չէ, ավելի վատ տարբերակ, ես ավելի լավ տարբերակ էի առաջարկում, որովհետև ադրբեջանցիք չէին ուզում ռուսներին ունենալ իրանց մեջ, այդ տարբերակը իմ առաջարկած, ես մանրամասը ձեզ դա նկարագրել եմ, այս ապուշները նրանք, ովքեր հասկանում են այս հարցերը, չեկիստները, իհարկե զբաղվեցին ինձ ոչնչացնելով, դուք սիրելիներս տասնյակ հազարով են, որ արդեն ոչխարը կապացուցված է, չէ, վազել եք, չէ, այս բոզի տղեկի և այլեին վայլեն հետևից, և երրորդ կարևոր objective ինչ որ արվում է այս Սերժիկի ես խոսալով, ես էլ պետք է հասկանաք, որ չեկիստները հիմա զբաղված են նրանով, այն մինչև հիմա եղած այսպես կոչված ընդդիմությունները, բևեռները, աչերը, ձախերը, ազգայնականները, մյուսները, բոլոր նրանք, ում թույլատրվում է լպտալ Հայաստանում, դա մենակ KGB-ի թույլտվությամբ արվում, կեսմարդ չկա, ես ասել եմ, դա չի հերիքում ժողովրդական ցասումը մարելու համար, որտեղ քլթքլթում է ու պայթելու է, և ով թերթերն ու մնացածը, ով ինչ ուզում է գրի, ես իմ ցեղը գիտեմ, ես գիտեմ ինչ է իրականում կատարվում իմ ցեղի մեջ, և քանի որ սրանք արդեն չեն հերիքում, արդեն իրանց ունեցած իբր ծանր հրետանին են գցում մեջտեղ, երեք է ռոբիկը ելավ մեյդան, մի քանի հազար հայվան են կտանի իր փարախում կփագի, այսօր է Սերժիկը ելավ, մի քանի ես իմ ինչքան ոչխար իր փարախը կտանի կփագի, ու այսպես կմասնատեն տարբեր փարախներում, փուքսը կիչացնեն այնքան ժամանակ, մինչև Նիկոլը ընդդե դրած, քֆուր ուտելով դեսով դենով, կիրականացնի Պուտինի հետ իրենց բոլորի համատեղ ծրագիրը Հայաստանի անկախության անեացման, այն ինչով այս գյոթերի բալեկը բոլորը անկախ նրանից ով, նշեցի ձեզ, անկախ նրանից ով, բոլորը միասին ձեր-ձերի տված Պուտինի հետ զբաղված են դրանով, այդ էր անում Սերժ Սարգսյանը երեկ։